Ինչ խնդրանք ունեմ։ Գնում եմ բժշկի, սրտիցս լավ չեմ, էլի։ Քանի տարեկան եք։ 60 եմ արդեն։ Գնում եմ բժշկի, ամեն անգամ 10-15 հազար փող են ուզում ինձնից։ Գնում եմ մտամ կոնսուլտացիա անեմ։ Երկու բառ ստից ասում են, ասում են գնա այս դեղը խմի, ճնշման դեղը։ Աշխատում եք, աշխատավարձը ինչքան է։ Աշխատում եք, թե չէ։ Ինչքան եք ստանում աշխատավարձ։ Մի 150 հազար։ Դե հիմա եթե ձեր աշխատավարձը ենթադրում եմ, եթե ավելի բարձր է, գնացեք ձեր գործատուին ասեք 200 հազարը գրանցի, որպեսզի դառնաք առողջության ապահով։ Հասկանում եմ ձեզ։ Մի հատ կարող եք դուք հրահանգել, որ ամեն ինչի համար 10-15 հազար դրամ չվերցնեն։ Տիկին Ավանեսյանը ուր է։ Տիկին Ավանեսյան թող գա, էլի մի րոպե։ Եթե 150 հազար փաստացի ստանում է, ուրեմն շահառու է, արդեն մոտև 200 հազարից ավել կլինի գրանցված աշխատավարձ։ Եթե 150 հազար փաստացի ստանում եք, միգուցե չեմ աշխատում, կամ իմ ծնողն է, կամ մեկն է, ինչի համար այդ գումարը վերցնեն ինձանից։ Տիկին Ավանեսյան, տեսեք, կոնսուլտացիաների բարձր գումարների մասին է, բայց այստեղ խնդիրը գիտեք որն է, որովհետև եթե դուք առողջության ապահովագրության շահառուն եք, այդ թեմաներից արդեն կազատվեք։ Հարգելի պարոն վարչապետ, կլսեք ինձ, խնդրում եմ, այն անգամ որ դուք մեր փողոցում էիք ապրում, մի թաղից ենք, գալիս եք, մենք ձեզ ձեն էինք տալիս։ Դաժե որ վարձով տուն էիք ման գալիս, իմ տուն էլ եք եկել այն թվերին։ Մենք մենք ես ձեզ լավ ճանաչում եմ, դուք էլ ինձ այդ որ հիշեք, կճանաչեք։ Հիմա խնդրում եմ ձեզ, ովքեր որ ասենց թալանում են մեզ, ուշադիր լսեք, այդ բժշկությունը ու գնում ես երկու բառ, խնդրում եմ, լսեք, ես ձեզ կլսեմ հարգանքով ձեզ, լիքը ձեր հանդեպ հարգանքով։ Գնում ես երկու հատ բառ ասում, ասում 10000։ Տալիս ես, մի հատ դեղ ա նշանակում, ասում գնա կզանգեմ։ Էլ ոչ զանգում ա, բայց ինչի համար ես պետք է 10000-ը տամ։ Չէ, չունեմ ոչ մի բան։ Հիմա ես որ ձեր հետ խոսում եմ, ճնշում ես երևի այնքան այս հազիվ եմ խոսում։ Հազիվ եմ խոսում։ Բայց հիմա մենք ուզում ենք ձեզ օգնենք, մի րոպե։ Օգնեք, թող էսա նախարարը, թող գրի, անվճար հարգելիս, հարգելիս։ Եթե դուք 150 հազար ստանում եք, դուք շահառու եք, դուք կարաք գնաք առանց այդ ամեն ինչի, ստանաք ձեր բուժումը։ Ես ձեզ հասկանում եմ, հարգելի պարոն վարչապետ ջան։ Բանը հարկերը ներսը, չէ, 200 հազար։ Հեսա Վարդանաց պոլիկլինիկայում եմ ես գրանցված։ Գնում եմ, ասում է դու գրանցում ա, մի շաբաթից կարող եմ մարդ մեռնի ոնց։ Ասում է մի շաբաթից արի, որ շուտ ես գնում։ Ասում է դու 10-15 հազար տաս։ Ամեն մի կոնսուլտացիան գնում ես, նստում ես, այդ բանը ես էլ կարամ ասում, ընկեր վարչապետ ջան, ցավը տանեմ։ Հիմա ինչ անենք, ասեք, ինչ Էսա նախարարը ստեղ է, թող մի հատ գրություն գրի, թող ինձ անվճար տանեն ստուգեն։ Չէ, դե տեն չի, եթե վճարով է, եմ, քաղաքացի կապ չունի, ինչ կապ ունի, բա բժիշկն էլ է քաղաքացի, բա ինքը աշխատավարձ չստանա։ Ես քեզ միշտ նայում եմ բանով, դու միշտ ոնց որ ազգի համար։